ինչ վերաբերում է իմ գործընկերների
ինքը ավված առաջարկությանը, ապա մենք դեռևս օգոստոս ամսին էինք դիմել դատարան թույլտվություն ստանալու համար որոշ գործնական բանակցություններ վարելու համար մեր գործընկերների հետ դիմել ընկերության։ Այն ժամանակ, քանի որ գործը մակագրված չէր եւ այդպես բաց մնաց, դրա համար իմ գործընկերները նաեւ նշել են, եթե դատարանը պետք է նպատակային առնչման նպատակով թույլատրի բացակայելու, այն ժամանակ արտադրում նաեւ այդ գործնական հանդիպումները կազմակերպենք։ Սահմանդրական կարգի տապալում ժանդավություն, կարշակ և բողերը լվացում։ Աստորեն երեն ուտվածներով, որի համար կրիչը ներկայցել է միշոմթերթյուր կալանովոր պանդամանի, մեր վել է, իչպես առաջայցյանի, այպես է վերակնիչ, որը պարիչին արդարադատության ուտոչը նպատակով դատարանի վրա դրշում գործադրելու, որը ընդրվել է օգոստոսի 3-ին, այն ուտվածով 2032-ով, որի բարելությունը արդեն իսկ 13 թվականին ավարտված եղել և խաղամիջոց ընդրելը պաստորին եղել է ապրիլի, առավելևս, որ Արմեն Գևորգյանի միջնորդության, նախաձեռնության է 45 քրեական գործը իր ամենությունը ապացուցելու առումով։ Եվ այս պարագայում փաստորեն փաստացի խաղաղություն գոյություն չունի։ Իմ մեջ խնդրանք է դատարանից արդարադատություն իրականացնել այն խաղաղմիջոցը, որը այդ հոգվածը այս պահին գոյություն չունի, մեղադրվում է այդ հոգվածներով, փաստորեն չկա խաղաղման միջոց։ Ինչ վերաբերվում է դատարանի օգոստոսի 26-ից մինչև 4-ը բացակայելուն, իհարկե եթե դատարանը իհարկե վերացնելի դա բնականաբար ես համոզված եմ արդարադատություն է վերացած կլինի, իսկ եթե դատարանը նամատակարարման չի կլինի, գոնե թույլատրի Գևորգյանին բացակայելու կուշման, ինչպես նաև գործնական նպատակներով։ Չեն վկայում մենսակերված առարկների
Վերաբերում ենք դրված հավամիջոց ստորագրություն չանանալու մասին հավամիջոցի հիմքերին, ապա դա որպես հավամիջոց առավել մեր և անդիրամունքները առավել նվազ շապով սամանապակով հավամիջոց է և հետևաբար դրա կանխատեսելիության և հիմքերի նվազ լինելը առավել քան հասկանալի է բոլորիս և հաստել, որ դատարանում նախկինում առաջադրված մեղադրանքի այն է հաստարադրածության իրականացնելու խոչընդոտելու հոդվածով կիրառված ապահովմիջոցը գոյություն չունի, քանի որ վերջինիս նկատմամբ մեղադրանքի հետագայում փոփոխվել է քրեական դատավարության նորովի մեկնաբանությունը և ուշադրության արժանը։ Կիրառված ապահովմիջոցի մասին արդեն իսկ դատարանի դատական քննություն նշանակելու որոշման պարադարձել է։ Ստորագրություն չհեռանալու մասին խափանմիջոցը այն խափանմիջոցը չէ, որի հիմքերը կարելի է այնպես քննարկման առարկա դարձնել և հիմնավորումներ բերել, թե ինչպիսի հիմքեր կան թաքնվելու ռիսկերը կամ խոչընդոտելու ռիսկերը նվազեցնելու առումով։ Ինքնին ստորագրություն չհեռանալու մասին խափանմիջոցը իզուրը չէ ապահովելու մեղադրելի պատճառ բարձրագույն գործով անձնական դաստական համանույնական ազդեցությունը չզոհացնելու առումով, սակայն թաքնվելու հանգամանքով պայմանավորված որոշակի զսպող մեխանիզմը, ինչը արդ իրականացնող մարմնի կողմից գործադրվել է դատարանների կողմից առավել խիստ հավամիջոց կիրառելու միջնորդությունները ներդրելու պայմանով։ Հետևաբար կիրառված հավամիջոցը օրինական է, այն վերացնելու հիմքեր չկան և գտնում եմ, որ նաև երկրորդ մասով ժամանակավորապես Հայաստանի Հանրապետության տարածք էլեկտրոյի վերաբերյալ միջնորդությունը ինքնին հիմնավորումներ չի պահանջում, դրանք նաև հակասություն են այն ներկայացված դատարանի հիմքերի և դատարանի տեսակետների, դատարանի այդ նենց որ գույզման կապակցությամբ այն իսկ դատարանը հրապարակեց այլ գործնական հանդիպումների վերաբերյալ, դատարանի չներկայացվեց գետ մեկ փաստաթղթ, թե գույզման անձի առողջության պահպանման ուղղությամբ ինչպիսի միջոցառումներ պետք է ծավալել Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս, որը հնարավոր չէ իրականացնել Հայաստանի Հանրապետության տարածքում, և հետևաբար գտնում ենք, որ երկու միջնորդությունները նրան հիմն են, դատարանի խնդրում ենք մերժել։ Հարգելի դատարանից, ևս անհասկանալի մնաց, թե Արմեն Գևորգյանի նկատմամբ խափանման միջոց կանոնավորում կիրառելու վերաբերյալ միջնորդությունը մերժելու մասին դատարանի որոշումն ինչ կապ ուներ նրա նկատմամբ ընտրված չհեռանալու մասին ստորագրության հետ, և քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգավորումների համատեքստում հասկանալի չէր նաև այն հիմնավորումը, թե կոնկրետ մեղադրանքներով խափանման միջոց Արմեն Գևորգյանի նկատմամբ ընտրված չէ։ Խափանման միջոցն ընտրվում է անձի նկատմամբ անպատասխան հիմքերով, և չհեռանալու մասին ստորագրություն կիրառելու հիմքերը հատկան են պաշտպանության կողմի միջնորդության մեջ հիմնավորեց Արմեն Գևորգյանը գործնական և այլ կապեր ունի Հայաստանի Հանրապետությունից դուրս, նա առաջադրված մեղադրանքների պայմաններում, ինչպես Եվրոպական դատարանն է պահանջում, չի կարող աշխիջանել այդ կապերը, որոնք մեծացնում են քննությունից խուսափելու ռիսկը։ Ինչ վերաբերում է միջնորդության մյուս հատվածին Հայաստանի Հանրապետությունից հեռանալու թույլտվություն տալու վերաբերյալ, ապա միջնորդություն այս մասով ևս ամբողջությամբ ենթակա է մերժման, որովհետև պաշտպանության կողմը չի ներկայացրել որևէ հիմնավորում այն մասին, որ Հայաստանի Հանրապետությունից դուրս գալը օբյեկտիվ անհրաժեշտություն է, չի ներկայացրել որևէ վաստակ այն մասին, որ բժշկական հետազոտությունները չեն կարող իրականացվել Հայաստանի Հանրապետությունում, չի ներկայացրել հիմնավորում, որ դրանց անհրաժեշտությունը այսպես ասած օրհասական է, չի ներկայացվել որևէ հիմնավորում նաև այն մասին, թե գործնական հանդիպումներն ինչի համար են և ինչ կարևորություն ունեն, արդյոք առկա է այնպիսի հակաշիր, որ մեզ բոլորիս պետք է սպասեցնի Արմեն Գևորգյանի Հայաստանի Հանրապետությունից դուրս գնալուն և վերադառնալուն։ Ներկայացված փաստարկները հիմնավոր չեն ներկայացվել Հայաստանի Հանրապետությունից Արմեն Գևորգյանի դուրս գալու վերաբերյալ բավարար հիմք